Շրջանները քեզ են վերադարձում, Ադրբեջանն ասում է ոչ։ Ավելին պիտի տաս։ Հասկանում եք, բանակցային գործընթացը հասել է մի կետ, երբ որ հայկական կողմը ընդ որում ես ասում եմ շատ կարևոր է, որ ես իմ մեկնաբանությունը չի։ Հայկական կողմը ասում է Ադրբեջան, վերադարձնում եմ 7 տարածքները, հանձնում եմ քեզ 7 տարածքները։ Ադրբեջանն ասում է ոչ, ավելին պետք է տաս։ Եվ սրա մասին վկայում է Սերժ Սարգսյանը եւս մեկ հարցազրույց, որ նա տվել է 2017 թվականի հուլիսի 16-ին Արմենիա հերոսնաընկերությանը։ Ինչ արձանագրում։ Մեջբերում։ Ապրիլյան պատերազմը ցույց տվեց, որ Ադրբեջանը հրաժարվում է խնդրի լուծման մադրիդյան տարբերակից, եւ դա հասկանալի դարավ բոլորին։ Ադրբեջանի դիրքորոշումն էլ պարզ է։ Նա ասում է, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը Ադրբեջանի ներքին գործն է, այսինքն Ղարաբաղը Ադրբեջանի բաղկացուցիչ մասն է, եւ այդպիսին պետք է շարունակի մնալ։ Ես այդ մեջբերումները արեցի ցույց տալու համար, որ այն ինչ ասել են պատգամավորի հարցինի պատասխան այս ամբյոնից Հայաստանի ազգային ժողովի առաջ, ժողովրդի առաջ, դա ոչ թե իմ գնահատականն է եղել, այլ բանակցային օբյեկտիվ իրադրություն, որը ապացուցվում է բազմաթիվ փաստերով, այդ թվում ձեռբերված ուրեմն մեջբերումներով։ Բայց այդ պատերազմական շրջանում նախտինում Հայաստանը ղեկավարած անձինք հանդես են եկել հայտարարություններով, որոնք պետք է հստակ պարզաբանվեն։ Մեր իրականության մեջ ստեղծվել է այդ թվում իմ ասած շրջանակի կողմից մի այսպիսի ըմբռնում, թե այն կողմը, որը բանակցություններում, այսպես ասած, ցուցաբերում է ոչ կառուցողական մոտեցում, այդ կողմի նկատմամբ միջազգային հանրությունը ճնշումներ է գործադրում նրան կառուցողական դաշտ բերելու համար։ Սա ուղղակի պարս մոլորություն է, ժողովրդին եւ բոլորի մոլորության մեջ գցելու փորձ է, որովհետեւ մի X պայից սկսած, առնվազն 2011 թվից սկսած, երբ որ ադրբեջանական կողմը որդեգրել է ապակառուցողական դիրքորոշումներ, միջազգային հանրությունը ոչ թե Ադրբեջանին համոզել է, որ արի կառուցողական դաշտ, այլ հայկական կողմի առաջ դրել է խնդիր, որ գիտես ավելի շատ զիջումներ արա, որպեսզի հնարավոր լինի Ադրբեջանին բերել կառուցողական դաշտ։ Եվ ընդ որում են պնդումները, որ հարակվեի շուրջ պայմանավորվածություններ կան, ովքեր պիտի մասնակցեին հարակվեին։ Ես ուզում եմ պարզաբանել, որ սա նույնպես մեր ժողովրդին մոլորության մեջ գցելու փորձ է։ Այո, բանակցային փաթեթներում, այդ թվում 2015-16 թվականներից հետո քննարկվող, եղել է հարակվեի դրույթ, եւ ասվել է, որ այդ հանրակրվեն պետք է արտահայտի Լեռնային Ղարաբաղի խնդրում եմ ձևակերպումներին ուշադրություն դարձրեք, որովհետեւ առաջին հայացքից ոչ մի տարօրինակ բան այդ ձևակերպումներում չեք գտնելու, որ հանրակրվեն պետք է արտահայտի Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչության ազատ կամ արտահայտում, թվում է թե ամոնից նորմալ է, բայց չկա ընդգծում, իսկ որտեղ է տեղի ունենալու այդ հանրակրվեն։ Հարակվելի արիալը նկարագրված չէ, եւ սա սկզբունքային կարևոր հարց է, որտեղ Ադրբեջանը միշտ ունեցել են դիրքորոշումը, որ իր սահմանադրության համաձայն եւ իր տրամաբանության համաձայն իր միջազգայինորեն իր տարածքի մաս համարվող որևէ հատվածի կարգավիճակի հարց կարող է ճշգրտվել միայն այնպիսի հարակվեով, որը պետք է տեղի ունենա Ադրբեջանի ամբողջ տարածքում։ Եվ սա եղել է բանակցություններում Ադրբեջանի դիրքորոշումը։ Երբ որ հարց է ցակել, թե ո՞նց ենք մեկնաբանելու այս դրույթը, այդ թվում համանախագահներին այդպիսի հարց առաջադրվել, պատասխանը եղել է այն մեկնաբանությունը, որի շուրջ կհամաձայնվեն եւ Հայաստանը եւ Ադրբեջանը, ահա այդ մեկնաբանությունը ընդունելի է մեզ համար։ Հաջորդ հարցից, ի՞նչ է նշանակում Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչություն։ Իսկ ի՞նչ է դա նշանակում։ Ադրբեջանի մեկնաբանմամբ դա նշանակում է ներքին տեղահանվածներ
Այդ թվում տեղահանումից հետո նրանց ընտանիքի անդամներ, որոնք ծնվել են դրանից հետո, եւ եկեք արձանագրենք, որ ըստ ամեն դեպս եղած տվյալների հայտնի իրադարձությունների բերումով Արցախյան առաջի պատերազմի համատեքստում Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքից հեռացել է շուրջ 40,000 ադրբեջանցի, շուրջ, եթե ոչ ավել, գոնե պաշտոնական տվյալներով։ Հաջորդ հարցը, իսկ ինչ կոնկրետ հարց է դրվելու հանրաքվեի, ով է ձևակերպելու այդ հարցը։ Այս հարցին նույնպես հստակ պատասխաններ չեն եղել։ Եվ շատ կարևոր է մի սկզբունքային կարևոր նրբություն, որ երկար ժամանակ եւ հետեւականորեն թաքցվել է հայ հանրությունից։ Երբ որ ասվում է Սերժ Սարգսյանի կողմից, որ Ադրբեջանը հրաժարվում է խնդրի լուծման մադրիդյան տարբերակից, սա պետք է հասկանալ, թե ինչա նշանակում։ Ուրեմն մադրիդյան տարբերակում կա մի այսպիսի հասկացություն, միջանկյալ կարգավիճակ։ Ադրբեջանը ըստ էության 2011 թվականից սկսած հրաժարվում է միջանկյալ կարգավիճակի քննարկումից։ Եվ թվում է, թե այս պայմաններում բանակցային հմտությունների արդյունքում հայկական կողմը կարողանար հասնել նրան, ճիշտ քաղաքականության արդյունքում, ճիշտ արտաքին քաղաքականության արդյունքում, հայ-ամերիկյան, հայ-վրացական, հայ-ռուսական, ճիշտ հարաբերությունների կառուցման արդյունքում պետք է հասնել նրան, որ միջնորդները Ադրբեջանին համոզեին, որ գիտես ինչ արի, այս միջանկյալ կարգավիճակը ընդունի։ Բայց փաստն այն է, որ Ադրբեջանի այս դիրքորոշումը 2014-15 թվականներից սկսած արժանացել է միջնորդների աջակցությանը, եւ 2016 թվականի ապրիլյան պատերազմը սկսել է այն բանից հետո, երբ միջնորդների կողմից հայկական կողմին առաջարկվել է, որ հայկական կողմը հրաժարվի միջանկյալ կարգավիճակի արձանագրման պահանջից։ Ես ուզում եմ հստակ արձանագրենք, 2016 թվականի ապրիլի 2 ամիս առաջ միջնորդների կողմից եղել է հստակ առաջարկ, որ հայկական կողմը հրաժարվի միջանկյալ կարգավիճակի արձանագրման ծկտումներից։ Հայկական կողմը հրաժարվել է, եւ դրանից 2 ամիս անց սկսել է ապրիլյան պատերազմը, որը տարածքային կորուստներից հետո կանգնեցնելու հանգամանքով ըստ էության դառնում է, պիտի դառնար իմ նշած օրակարգի, այսինքն միջանկյալ կարգավիճակից